2011 թվականին առկա ուսուցման համակարգում հանրակրթական դպրոցում 12-ամյակրթական համակարգի անցնելու հետ կապված ընդունելություն չի կատարվել, ինչի արդյունքում զգալիորեն կրճատվել է համալսարանի ուսանողների քանակը, ու դրա հետ կապված ուսումնական ծանրաբեռվածությունը։ Այսօր համալսարանում շուրջ 30 մասնագիտությամբ ուսանում է 3025 ուսանող, որից պետպատվերի շրջանակներում ուսանողների թիվը ընդամենը 675 է։ Առաջադիմության սանդղակն այսպիսինն է. Արկա ուսուցման համակարգի 1733 ուսանողներից 2010-11 ուսումնական տարում գերազանց առաջադիմություն է ցուցաբերել 283 հատ, որը կազմում է ընդհանուրի մոտ 17%-ը։ Լավ և գերազանց առաջադիմություն 416, որն էլ կազմում է ընդհանուրի 24%-ը։ Այսպիսով բարձր առաջադիմություն ունեցող ուսանողների թիվն արկա բաժնում հասնում է 41%-ի, ինչը մեր կարծիքով վատ ցուցանիշ չէ։ Հրակա ուսուցման համակարգում, սակայն, ուսման որակը ցածր է. 1292 ուսանողից գերազանց է սովորում ընդամենը 29-ը։ Քիչ չեն ուսումնական տարվա ընթացքում անհրաժեշտ առաջադիմություն չցուցաբերած ուսանողները, նրանց բուհը հրաժեշտ է տալիս առանց ափսոսանքի։ Երկու կիսամյակների ընթացքում 170 ուսանող է հեռացվել։ Մեզ ուրճացրած գնահատականներ պետք չեն, մեկ նպատակ էլ չունենք՝ արհեստականորեն բարձրացնել առաջադիմության ցուցանիշները, ինչպես նաև խիստ վծախնդիր գտնվել ցածր առաջադիմություն ունեցող ուսանողների նկատմամբ նրանց համատարած հեռացնելու համասարանից։ Ուսումնական բնագավառում մեր գլխավոր խնդիրը ուսման որակի բարձրացումն է, այլընտրանք չունենք։ Կարծում եմ, բուհերը կարող են մրցել ուսանողների մասնագիտական պատրաստվածությամբ և թողարկած շրջանավարտներով։ Ուսման որակը բարձրացնելու նպատակով համալրվել է համալսարանների նյութատեխնիկական բազան, նորկահավորված դասասենյակներ, հարուստ գրադարան, այլ բուհերից դասախոսների հրավիրում, օնլայն դասախոսությունների կազմակերպում։ Այս ամենի արդյունքում ուսման որակի բարձրացում ակնկալելը բնական է։ Լուրջ աշխատանքներ են տարվում գիտելիքների ստուգման գործընթացում դասախոսի մասնակցությունը բացառելու ուղղությամբ։ Ստեփան Դադայանը կարծիք հայտնեց պետական քննություններից հրաժարվելու անհրաժեշտության մասին։ Այն կորցրել է իր այժմականությունը։ 4 տարիների ընթացքում ուսանողն արդեն իսկ հավաքում է համապատասխան կրեդիտներ, պետական քննություններից հրաժարվելը կնպաստի նաև կոռուպցիոն ռիսկերի նվազեցմանը։ Ցավոք, համալսարան արատավորող երևույթները դեռ առկա են։ Հաշվետու ժամանակահատվածում նման առարկի համար 3 դասախոս է հեռացվել։ Համասարանի կոլեկտիվը հստակ իրազեկված է, որ այդ հարցում ներում չի լինելու։ Ուզում եմ համաստիացնել, որ համասարանի ղեկավարությունը հաստատակամորեն է տրամադրված շարունակելու անհաշտ պայքարը նման երևույթների դեմ։ Համոզված եմ համասարանի ստորաբաժանումների ղեկավարների, ուսանողների, ծնողների, իրապահ մարմինների և մամուլի համատեղ պայքարը կտա իր արդյունքները։ Համալսարանի ռեկտորն անդրադարձավ նաև գիտամեթոդական աշխատանքներին ու արտաքին կապերին, այնուհետև 2011 թվականի ֆինանսական հաշվետությամբ հանդես եկավ գլխավոր հաշվապահ Գայանե Սարգսյանը։ 2011 թվականին Արցախի պետական համալսարանում նախատեսվում էր ստանալ 1,062,6 միլիոն դրամ եկամուտ, ընդ որում նախատեսվում էր 344,1 միլիոն դրամը կամ ընդհանուր 32,4% ստանալ բյուջեից կատարվող ֆինանսավորման հաշվին, իսկ 718,5 միլիոն դրամը կամ ընդհանուր 67,6% կներեք սեփական եկամուտների հաշվին։ Ծախսերի ավելի քան 60%-ը կազմում են աշխատավարձերը, աճն այստեղ 3.1%-ը, 2012-ին դրանք կբարձրանան միջինը 22%-ով։ Այս ֆինանսական տարում ծախսերի համամասնությունները պահպանվելու են, համասարանի եկամուտների վրա ընդունելություն չլինելու հանգամանքը բնականաբար ազդել է, սակայն ծախսային բոլոր հոդվածները պահպանվել են։ Նախատեսվում է ստանալ 1,030,5 միլիոն դրամի եկամուտ, ընդ որում սեփական միջոցներից եկամուտները կկազմեն 695 միլիոն դրամ կամ ընդհանուր եկամուտների 74,3%-ը, իսկ բյուջեից նախատեսում է ստանալ 335,5 միլիոն դրամ կամ ընդհանուրի 25,7%-ը։ Սեփական եկամուտները կձևավորվեն հիմնականում ուսմավարձերից։ Վարչապետ Արահարությունյան առաջարկեց ավելացնել ջերուցման ծախսերը։ Մինչ խորհրդի նիստը կառավարության ղեկավարը շրջել է համալսարանով, դասասենյակների ջերմաստիճանը բավարար չէր։ Համալսարանի խորհրդի ղեկավարի մյուս դիտողությունը վերաբերում էր ընդհանուր եկամուտներում ուսման վճարների տոկոսային կշռին։ Ես պատահական չեմ գլխավոր աշխատային հարց տվել, վճարովի ծառայությունների մեջ ուսման վճարը ուսման վարձերը քանի տոկոսն են կազմում։ Համարյա 99% այդպես հասկացա։ Դա ընդհանրելի է, դա աններելի է։
Արահարությունյանը մատնանշեց եկամուտների համալրման մի քանի ուղություններ, ինչու դասասենյակները չտրամադրել կրկնուսույցների ու չօգտագործել համակարգչային կաբինետների հնարավորությունները. Կառավարության ղեկավարը խոսեց նաև այնպիսի ցավոտ խնդրից, ինչպիսին մասնագիտությունների ընտրության անհամամասնությունն է. Պայքար պետք է տանենք այդ, չգիտեմ, հնացած մտածելակերպի հետ, որ այո, իրավաբաններով եւ տնտեսագետներով մենք կարող ենք զարգացնել մեր երկիրը։ Խորհուրդը որոշեց կատարված աշխատանքը գնահատել բավարար, հաստատվեց ֆինանսական հաշվետվությունը։ Մարինե Մկրտչյան, Սամվել Սեյան, օր